Վաճառքի շատ մեծ առանձնատուն շուկայականից շատ ցածր արժեքով Ավանում ենք, Սիթի հարևանության Վահան Տերյան թաղամասում։ Հողի մակերեսը 1200 քառակուսի է, ձախ աջ կողմերում ունենք պտղատու ծառեր, խնամված բակ, դիմացի հատված ունենք ավտոկայանատեղի եւ ավտոտնակ, որը նույնպես պատկանում է ձեզ։ Այստեղ նույնպես ունենք ավտոտնակ, ճանապարհ դեպի այնտեղ, մի քանի մեքենա, շատ ավելի շատ մեքենա հաստատ կկայանեք, եթե ունենաք շատ հյուրեր, հաստատ կգնահատեն։ Այս հատվածում էլ արդեն ամառային խոհանոցն է, որտեղ ունենք մանղալ, տանիք էլ կա իմիջիայլոց ու այստեղ էլ արդեն փակ ժամանցի հատված ունենք։ Ինչպես տեսնում եք, արտաքին տեսքը շատ գեղեցիկ է, բաղկացած է երկու լիարժեք ու մեկ նկուղային հարկից։ Եկեք գնանք նայենք տունը։ Տան ընդհանուր մակերեսը 360 քառակուսի է, ինչպես տեսնում եք, շատ մեծ հյուրասենյակ է, լուսավոր, լուսավորությունը երկու կողմից է, համ դիմացի հատվածից, համ ետևի հատվածից։ Ունենք առանձնացված նաև մեծ խոհանոց, եկեք դա էլ ցույց տամ։ Տեսեք ինչքան մեծ է, ունի բաց պատշգամբ, տեսան դեպի ետնամաս, իմիջիայլոց վաճառվում է հենց գույք տեխնիկայով։ Այս հատվածի հատակը տաքացվող է, նախասրահի հատվածն է ու շատ մեծ սանհանգույց լոգասենյակ։ Այս աստիճաններն էլ տանում է նկուղ, որը ամբողջ տան մակերեսի չափով է։ Գնանք երկրորդ հարկ։ Աստիճանները բնական քար է, այստեղ ունենք սանհանգույց շատ մեծ լոգասենյակի հետ միասին, բաց պատշգամբ, որից տեսան ունենք տան առջևի հատված։ Երկրորդ հարկում ունենք ընդհանուր 4 ննջասենյակ։ Սա առաջինն է, բոլոր սենյակները հարմար չափերի են, առաստաղները բարձր է, լուսավոր։ Սա երկրորդ ննջասենյակն է, որը այս պահին օգտագործվում է որպես աշխատասենյակ, բայց դուք հանգիստ կարող եք ձևափոխել։ Այստեղ եւս մեկ ննջասենյակ եւ վերջին ննջասենյակը, որը չափերով արդեն ավելի մեծ է, ունի բաց պատշգամբ, շատ արևկող, լուսավոր է։ Այս տան համար իրոք շատ լավ գին է, իսկ գինը կարող եք զանգահարել, իմանալ, գալ տեսնել ու գնել։